Եթե ձեզ հետ ակրկրեց այս երաշտությունը, ուրեմն այս գովազդը ձեր համար չէ։ Մանուկյան Production-ը և Գյումրու ջազ ակումբը ներկայացնում են։ Ջազը և Գյումրին նոր համերգաշարի առաջին համերգը Գյումրիում, հայկական և ամերիկյան ջազի համատեղում Նյու Յորք Երևան ջազ կվարտետի կատարմամբ, որում ներկայացված են հայկական ջազի լեգենդ Վահագն Հայրապետյանը և ամերիկյան ջազի լավագույն կատարողները։ Միայն մեկ համերգ Գյումրիում, նոեմբերի 1-ին, ժամը 18:00-ին, հոկտեմբեր կինոթատրոնի դահլիճում։ Տոմսեր պատվիրեք զանգահարելով 093-280-280։ Գործընկերներ Eldorado Electronics, Complaint, Ինֆորմացիոն աջակիցներ Radio High Gyumri, Հայ Ֆանատ։ Եկել է ճշմարիտ արվեստը գնահատելու ժամանակը։